Սիրելի բարեկամներ, այսօր կխոսենք որոշ հիվանդությունների մասին, որի ժամանակ ցուցված է օրգանների փոխպատվաստում, եւ ինչից եմ ես ուզում սկսել, որ եկեք հասկանանք բոլորս, որ օրգանների փոխպատվաստումը դա բուժական մեթոդ է։ Այսինքն, դա մեթոդ է, որով կոչված ենք մենք բուժել մարդկանց, հիմնականում ծանր հիվանդների, որոնք առանց այդ մեթոդի կամ մահանում են, կամ շատ ցածր կյանքի որակով շարունակում են ապրել, երկար չեն ապրում, խոսքը գնում է հեմոդիալիզի տակ գտնվող հիվանդների, եւ հիշելով, որ հեմոդիալիզի լավագույն բաժանմունքներից մեկը գտնում է աստղիկ բժշկական կենտրոնում, մենք որոշեցինք այցելել եւ որոշ մտքերով փոխանակվել բաժնի վարիչ Արտուր Սաֆարյանի հետ։ Աստղի բուժ կենտրոնի հեմոդիալիզի բաժանմունքը գործում է շուրջ 7 տարի շուտով կլինի 2011 թվականի հունվարից։ Բաժանմունքը բացվելուց ունենք 30 հիվանդ, որոնք տեղափոխվել էին տարբեր բուժ կենտրոններից։ Այժմ այս 7 տարվա ընթացքում հիվանդների քանակը հասավ 200-ի։ Դա իհարկե ուրախացնող փաստ չի, որ հիվանդները շատ են, բայց մյուս կողմից այն փաստը, որ մենք ի վիճակ ենք սպասարկել ցանկացած քանակի հիվանդներ, որոնք կարիք ունեն դիալիզի բուժման, դա ուրախացնում է։ Այսօրվա դրությամբ մենք ունենք հիվանդներ, որոնք ընդունվել են վերջի 1 տարվա ընթացքում շատ ցակավ քանակով, եւ հիվանդներ, որոնք արդեն 15, 16, 17 տարի հաճախում են, իհարկե տեղափոխված ուրիշ հիվանդանոցներից, ուրիշ բուժ կենտրոններից, բայց արդեն նրանք մեր հիվանդներն են 7 տարի։ Ես կասեի, որ դիալիզի, հեմոդիալիզի որակը բարձրանալու հետ մենք ունենք հիվանդների աճ ոչ միայն պահանջարկի պատճառով, այլև մահացության գնալով նվազման եւ երկարատևության, կյանքի տևողության երկարության հաշվին։ Եվ ինչու՞ չէ, եւ կյանքի որակի լավացում։ Եվ ձգտում ենք, որ այդ թեզը պահպանվի եւ հետագայում։ Այժմ մենք ունենք նոր սրահ, որը համալրվել է եւս 10 սարքերով արհեստական երիկամ, եւ ունենք այլ ավելի մեծ հնարավորություն պահանջվող, մեր ծառայությունը պահանջող հիվանդներին սպասարկել ցանկացած ժամանակ, ցանկացած օր, ժամի, անկախ ամեն ինչից։ Մենք գտնվում ենք աստղի բժշկական կենտրոնի հեմոդիալիզի բաժանմունքի ղեկավար Արտուր Սաֆարյանի մոտ։ Բարև ձեզ, բժշկ Սաֆարյան, շնորհակալություն, որ մեզ ժամանակ հատկացրեցիք։ Աստղիկի անունը մենք միշտ լսում ենք հիմնականում պոզիտիվով, եւ շատ լավ նորություններ, որ լյարդի փոխպատվաստում արվեց։ Այնուամենայնիվ Հայաստանում երիկամի պատվաստումը արդեն քանի տարի արվում է Արաբկիր բժշկական կենտրոնում, եւ մեր երկրի լավագույն հեմոդիալիզի բաժանմունքն էլ գտնվում է այստեղ։ Ով չէ, ինչպես դուք կարաք լավ իմանաք այդ խնդիրը, փոխպատվաստման մասին շատ եք խոսում, ես գիտեմ, որ աստղն էլ է պատրաստվում անիլ երիկամի փոխպատվաստում։ Այ կարող եք ասել, մի հատ հիշենք, ովքեր են հայտնվում հեմոդիալիզի։ Դոկտոր Դավիթ, իհարկե ճիշտ նշեցիք, որ շուրջ 26 տարի արդեն, որ Հայաստանում կատարվում է երիկամի փոխպատվաստում Արաբկիր բուժ կենտրոնում, շատ լավ հաջողություններ են նախնշված, եւ արդեն կան հիվանդներ բավական երկարատև, նույնիսկ կա, չեմ գիտեմ, սպորտային մեկ թիմ բաղկացած արդեն պատվաստված երիկամներով հիվանդներից։ Ինչ վերաբերում է այն հիվանդություններին, որ դուք հարցնում եք, ինչն է բերում հասցնում փոխպատվաստման, ավելի շուտ հասցնում երիկամային տերմինալ անբավարարության, ապա դիալիզի, եւ եթե որևէ հնարություն է լինում, եւ փոխպատվաստման, բազմաթիվ հիվանդություններ։ Հայաստանը կարելի համարել էնդեմիկ գոտի որոշ երիկամային հիվանդությունների համար, ինչպիսին են բարբերական հիվանդությունը կամ միջերկրածովային տենդ, այսպես կոչված միջազգային անվանումը, միզակարային հիվանդությունները եւ իհարկե այսօրվա մեծ չարիքը, շաքարային դիաբետը։ Դրանք բոլորը կարող են հանգեցնել երկամային տերմինալ անբավարարության, երկամային անբավարարության ընդհանրապես,
Եվ մի շարք հիվանդություններ նույնպես արդեն օրգանային մակարդակի, ոչ թե համակարգային, որոնք էլի նույնպես բերում են երիկամային անբավարարություն։ Ինչևիցե, դիալիզի էտապից հետո բնականաբար մարդիկ մեծամասնությամբ ձգտում են անցնել երիկամի պատվաստման վիրահատություն։ Իհարկե լարթի պատվաստումը այսպես որպես առաջին այդպիսի վիրահատություն Հայաստանում կատարվեց մեր մոտ, հույսով եմ այդ հաջող շրջանը, որը հիմա ընթանում է, կսակվի ավելի մեծ հաջողությունով, եւ այդ վիրահատությունը կդառնա արդեն հասանելի բոլորին, ով կարիք ունի։ Ավելի հեշտ է իհարկե դրանից հետո անցնել երիկամի պատվաստմանը, նաև որ արդեն կա ուղի անցած Արաբկիր կենտրոնում, եւ մեր ընկերները երբեք չեն զլանա եւ չեն զլանում մեզ օգնության հասնելու, մեր մոտ էլ այդ գործը դնել արդեն այն ուղու վրա, որը կլինի հարթ եւ առանց որևէ հարաբերության։ Միջազգային վիճակագրությունը պնդում է, որ եթե դա հնարավոր է կենդանի մարդու ծանել փոխպատվաստում, 20%-ը մոտավորապես փոխպատվաստումների կարող է արվել կենդանի մարդկանցից։ Դուք բավականին շատ ունեք հեմոդիալիզով հիվանդներ եւ չի բացառվում, որ ձեր այդ հիվանդների մոտ էլ հայտնաբերվեն հարազատներ, որոնք եւ իրենք կհամաձայնվեն եւ համ էլ ցուցված լինի, համ էլ այդ բանը արվի։ Ինչ որ աշխատանքներ այդ ուղղությամբ արում եք դուք։ Անկասկած, ոչ թե չի բացառվում, այլ իհարկե կան, դա ոչ այդքան բժշկական խնդիր է, նեղ մասնագիտական, այլ ավելի բարոյ հոգեբանական, սոցիալական։ Հայաստանում գործում է առայժմ բարեկամական դոնորության տարբերակը այդ վիրահատության, որը ունի իր բարդությունները։ Մարդիկ կարող է ամենասկզբից էմոցիաների ներքո ինչ-որ շարժարիտ ունենան, հոգու շարժ ունենան, այդ ցանկություն առաջանա, բայց լինում է եւ կարող է հասնեն այդ պահին եւ սկսեն մտորումներ։ Այսպես կոչված դիակայինը այդքան էլ դիակային չի, որովհետեւ սենց թե նենց օրգանը վերցրվում է դեռ բաբախող սրտով, ուղղակի ֆիքսվում է ուղեղի մահը, երբ որ մարդը այլևս որպես մարդ արարած արդեն չկա, ուղղակի աշխատող սիրտ է։ Եվ դա է հենց ստեղծվում այդ հուզական պահը հարազատների մոտ, որ ոնց որ թե նա դեռ չի մահացել, բայց մենք իրանից վերցնում ենք օրգան։ Եվ հաշվի առնելով հատկապես մեր ազգի, մեր ժողովրդի առանձնահատկությունները, մենտալիտետը, դա դժվար է, բայց ես գիտեմ, որ այդ գործընթացը հիմա կա, դրա վրա աշխատում են, ուզում են հասցնեն արդեն օրենքի ուժի, դրանից հետո այդ օրենքը պետք է դեռ աշխատի, ընդունելուց հետո դեռ պետք է ինչ-որ էտապ անցնի, ժողովրդի հետ պետք է աշխատել անընդհատ, ժողովրդի մենտալիտետը պետք է հասնի դրան, որ մի կյանք, որը որ ինչ-որ արհավիրքի, ինչ-որ փորձանքի պատճառով այդ կյանքը դադարում է, ինքը կարող է շարունակվել մյուս մի քանի հոգուն օգնելով եւ այդ մարդկանց կյանք տալով։ Շուշ Սաֆարյան, երկու մոտեցում կա աշխարհում, որը օրգանների տալ չտալու հետ կապված, որ մարդը իր կենդանության ժամանակ գրում է, որ ինքը պատրաստ է տա, եթե իր մոտ այդ վիճակը լինի, ինչպես դուք ասեցիք, եւ մյուսը, որ ինքը եթե չի գրում ոչինչ, դա նշանակում է, որ ինքը համաձայն է եղել, կամ էլ ինքը գրում է, որ համաձայն չի, այդ երկուսը, գրում է համաձայն, գրում է համաձայն չի։ Ձեր կարծիքով մեր համար ո՞նց ավելի ճիշտ, մենք գրենք, որ մենք համաձայն ենք կյանքի ընթացքում եւ դրանով բոլոր հարցերը հանվի ապագայի, թե հետո կասկածանք առաջանա, որ այս մարդը չի գրել, որտեվ չի իմացել, որ պետք է գրի, իսկ տենց ինքը կգրեր, որ համաձայն չի։ Հարցնում եմ, թե որտեղ է եւ ինչ ձեւով է դա գրվում, ինչով է դա հաստատված։ Եթե երկրում գործում է օրենք, որ վարդը որևէ անձը հաստատող փաստաթղթի մեջ ունենա պետական ուժ ունեցող նշում, այսինքն ինչ-որ մի նշան, որը կնշանակի, որ վարորդական իրավունքի մեջ, վարորդական իրավունքի կամ անձնագրի մեջ, ID-ի մեջ, տարբեր, այսինքն պետական ուժ ունեցող որևէ փաստաթուղթ, որի մեջ նույնպես պետական ուժ ունեցող որևէ նիշ, որը կնշանակի, որ ինքը
համաձայնը եւ ինքը կամովի դոնոր է հանդիսանում կյանքի օրոք, ոնց որ ասում են գիտակցությունը տեղը, հիշողությունը տեղը, բանական մարդ, որը որ գիտակցված չէ, որ վարորդական իրավունքը տալիս են մարդու հոգեվիճակը, հոգեկանական հոգեկան հիվանդությունը զերծները, առողջ մարդուն տալիս են վկայական, դա նշանակում նա ի վիճակի ինքնուրույն որոշումներ կայացնելու, ապա այդ որոշումը ինչ-որ ձևի ամրագրելու այդ փաստաթղթի մեջ, դա կլինի իրավունք համարել այդ մարդուն արդեն դոնոր, ցանկացած օրենք կարող է վիճարկվի դատարանում եւ այլն, սա գալիս է բերում է նրան, թե հետո այդ մարդու կյանքից հետո իր բարեկամները, հարազատները, մոտիկները, մտերիմները ինչ դիրքորոշում ունենան եւ ինչ շարունակություն կարող են տալ դրան։ Ես էլ եմ ասում, սա մի ոլորտի հարց չի, սա ամբողջ մի երկրի բնակչության հետ աշխատելու խնդիր է, որ այդքա ժողովուրդը անընդհատ սկսած դպրոցից, այ տեսեք մեր մոտ դպրոցում սկսում են անցնել, արդեն անցնում են, չէ, ինչ-որ թեոլոգիա, ինչ-որ բաներ, որոնք կապված են զուտ կրթության հետ, դա մարդուն ուղղակի դարձնում է ավելի լայն սպեկտրի մտածող գիտակից մարդ, հա, որ ինքը ունենա գաղափար ամեն ինչից, երևի պետք է դպրոցական տարիքից սկսել երեխաների մեջ սերմացնել են հումանիստական սկզբունքները, որը որ այդ մարդը պարտադիր չի, որ ինքը իրան զոհաբերի մարդի դաշտում, բայց երբ որ այդ մարդը հանկարծակի որևէ պատճառով կկանգնած կլինի կյանքում մահի արանքը եւ ճակատագիր իրան կտանի դեպի մահը, ապա ինքը կարող է դառնալ օգտակար եւ ինքը կարող է դառնալ պատճառ մի քանի մարդու ապրելու շարունակության, պատրաստ լինի, այո, որ մարդը հոգեբանորեն եւ մահվան գաղափար ընդունեց, մահկանացրենք, այնուամենայնիվ Հայաստանում խուսափել այդ հարազատներից ինձ թվում հնարավոր չի լինի յուրաքանչյուր տարբերակում, ուզում անա տված լինի իր համաձայնությունը, ուզում ակը չգրած լինի եւ այդ ասենք, որովհետեւ մենք գիտենք մեզ, ու այդ ժամանակ առաջանում են մի կողմից կասկածանքներ, ինչ որ մեկին հարազատներից անպայման իր օրգանը, իր հարազատը ուզում են վաճառեն կամ ինչ որ բան, եւ մենք ավելի շատ եկեք աշխատենք նրա վրա, որ վստահություն սերմացնենք մեր ժողովրդի մեջ, որ այդ օրգանների վաճառք այդքան, որ այս վերջերս խոսեցին, դա անհեթեթություն է մեր օրենքը, որը կա տրանսպլանտոլոգիայի, ուղղակի թույլ չի տալիս նման բան անելու, եւ ամբողջ տեխնոլոգիան այս տրանսպլանտոլոգիայի իրա մեջ չի տեղավորվում այդ երևույթը, ինչ որ վերցնել օրգան վաճառելը, այ դուք ո՞նց եք դրան վերաբերվում։ Բացասական օրգան վաճառալ գաղափարին ես բացասական եմ, որտեվ նախ եմ առաջ մեր եկեղեցին իմ կարծիքով ուղղակի թույլ չի տա։ Կողքի Պարսկաստանում թույլատրվում է օրգանի վաճառքը, բայց ընդ էլ շատ բան չի թույլատրվում, ինչ որ թույլատրվում է ստեղ։ Այդ ճիշտ է, ուղղակի ժամանակին 78 թվականին իրանց այն ժամանակվա Այաթոլլան ֆետվա մի հատ բաց թողեց, որ օրգանների փոխպատվաստումը լավ բան է, դուք մի հակառակվեք եւ այլ, բայց իրանք հաշվի առան այն պահը, որ միգուցե այդ մարդուն կորցնողները ինչ որ մի կոմպենսացիայի, ոնց որ ասած մի ունենան հնարավորություն, չէ, դա էլ կարելի է հասկանալ, իրանք կորցնում են իրենց հարազատին, մյուսը պետք է ապրի, եւ օրինական ձևով դա անում են, եւ նրանք ինչ որ կոմպենսացիա, Հայաստանում դա արգելված է, դրա մասին անգամ խոսալ իմաստ չունի։ Ես համարում եմ, Ժիշ Սաֆարյան, որ ամբողջ այդ տեխնոլոգիան, երբ որ մենք տրանսպլանտոլոգիայի հիմնական սկզբունքը դու գիտեք, ոչ թե մարդու համար օրգան են փնտրում, այլ ստեղծված օրգանի համար, այդ դոնորի համար գտնում են ռեցիպիենտին, եւ դրա համար էլ այդ ռեեստրը, որը հիմա ստեղծվում է, մի հատ դուք էլ բացատրեք, ինչի նկատի ունենք, որ ասում ենք ռեեստր, ով պետք է մտնի այդ ռեեստրի մեջ։ Այդ ռեեստրի մեջ մտնում են բոլոր պոտենցիալ այն հիվանդները, որոնք ունեն ծուցում երիկամի տրանսպլանտացիայի ունենալ։ Ոչ երիկամի, լյարդ կլինի, օրգանի, մելկլինի օրգանի, որը օրգան, ինը եթե հաշվենք, որ արունն էլա։ Ահա, դե պատկերացրեք, որ այդ միշտ այդ դեպքը լինում է անսպասելի, իսկ այդ հիվանդները ոնց որ ասած կան միշտ։ Իրանք որոշ ժամանակ ապրում են, տխուրը նա է, որ եթե երկրում չկա համակարգը փոխպատվաստման, իրանք կմահանան այդպես էլ այդ հիվանդությունից,
բայց եթե այս ստեղծվի այդ համակարգը, ուրեմն իրենց անունը waiting list, այսպես կոչվածում, սպասողական բանում կլինի ցուցակում։ Եվ եթե դեպքը պատահում է, շատ արագ կարելի է իմանալ սիրտը ով է սպասում եւ ակտոմատային մինիմալ հետազոտություններ, որ դու դեռ այդ օրգանի վաճառքը ոչ մի ձեւով չի ստացվում, դա ոչ մեկին էլ պետք չի, ոնց որ ասած, եւ մեր բժիշկները բացարձակ չեն էլ մտածում այդ ուղությամբ, որ նման բան դա իրենց ընտիրը չի։ Իրենցը չի, հետո դա հանցագործություն է։ Դա հանցագործություն է։ Դուք բժիշկ եք, ինչքան քանի անգամ օգտվա մեջ ձեր մտքով ասում անեք ինչ որ մի բան, որը հանցագործություն է։ Ոչ մի անգամ։ Բժիշկ Սաֆարյան, ես կարծում եմ, որ մեր այս հաղորդումն էլ շատ պետք է նապաստի նրան, որ մարդիկ հասկանան, որ տրանսպլանտալոգիան, օրգանների փոխպատվաստումը դա բժշկական մեթոդ է մարդկանց կյանքը փրկելու եւ կամ էլ դարձնելու ավելի որակյալ, եթե մենք վերցնենք դիալիզի գտնվող մարդկանց, եւ բժիշկները ուղղակի ուզում են այդ մեթոդը տիրապետեն, ունենան իրենց արսենալում, որ կարողանան մարդկանց օգնել։ Ուրիշ ոչ մի նկատառումներ այստեղ չկա, պետք չի, որ ժողովուրդը ինչ որ շեղվի ուրիշ մտքերով։ Ընդհանրապես խոսքը գնում է նրա մասին, որ Հայաստանը ունենալով բավականին լավ բժշկություն եւ աստիճան լինելու, մենք դրանում համոզվում ենք ամեն քայլում, ունենան նաեւ այդ մեթոդը։ Այնպես որ շատ շնորհակալ եմ, որ մեզ ընդունեցիք։ Դոկտոր Լավիչ, շնորհակալ եմ ձեր հետաքրությամբ, որ դուք այսինքն նպաստում եք այդ ոլորտի զարգացմանը, որ առաջի անգամ չի, որ մենք հանդիպում ենք նման թեմայով։ Այո, իհարկե պատվաստումը տրանսպլանտալոգիան ընդհանրապես դա բժշկության այն նիշն է, որը որոշում է այդ բժշկության երկրի մակարդակը։ Իհարկե մենք ձգտում ենք դրան ոչ թե միայն մակարդակը բարձրացնել, այլ դա հասանելի դարձնելու համար, որ մարդիկ արտագաղթ կա երկրում, եւ դրա պատճառներից մեկը եւ դա որ գնում են տրանսպլանտալոգիա հետեւից։ Շնորհակալություն, Բժիշկ Սաֆարյան, սիրելի բարեկամներ, շարունակենք հաղորդումը։ Սիրելի բարեկամներ, ուրեմն տեսեք, օրգանների փոխպատվաստումը տարածված բուժման մեթոդ է։ Երևանում էլ կար, Հայաստանում էլ կար, չէր կարելի ասել, որ լրիվ անորություն, բայց աշխարհում տարածված է այնքանով, որ փոխպատվաստում են շատ-շատ օրգաններ։ Մենք շատ ենք լսում սրտի մասին, երիկամների մասին, լյարդի մասին, բայց ես ասեմ, որ փոխպատվաստում են նաև ակնաբուժության մեջ որոշ հյուսվածքներ, փոխպատվաստում է արդեն ենթաստամոքսային գեղձը, աղիների գալարները, էլ չեմ ասում, որ ինքս իմ աչքով տեսել եմ այդպիսի նկարներ, սլայդներ, որի վրա ես տեսել եմ փոխպատվաստված ձեռք, օրինակ, այսինքն բանից հետո, վթարից հետո մարդը կորցրել է ձեռքը, ինքը այդպիսի առանց ձեռքի ապրում է, եւ հանկարծ հարմար դեպք է լինում, լավ բար չի հարմար, բայց համենայն դեպս խոսենք բժշկական լեզվով, եւ ինչ որ մեկի ձեռքը փոխպատվաստում են մարդուն, որը դրանից առաջ արդեն ձեռքը կորցրած էր։ Հիմա հարցը ինչու՞ն է, որ ինչու է մեզ մոտ Հայաստանում այն, ինչ որ ամբողջ աշխարհում կատարվում է, մեկ էլ հանկարծ մենք ինչ որ ուզում ենք դա կամ շատացնել, ակտիվացնել, դարձնել ավելի արդիական, միանգամից սկսում են խոսել աբսուրդ բաների մասին, աբսուրդ, ինչի՞ է դա այդպես։ Տեսեք, ես ասում եմ, ամբողջ աշխարհում փոխպատվաստում կա։ Քանի անգամ եք դուք լսել, որ Գերմանիայում, Ֆրանսիայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Կանադայում, Ճապոնիայում դատել են բժիշկների օրգան վաճառելու համար։ Այ օրինակ, ինչպես է ձեզ թվում, եթե դա լիներ տարածված երևույթ եւ բժիշկները ուղղակի ուզենային դրանով զբաղվել, օրգաններ վաճառել եւ այլն, նրանք չէին բռնվի այն երկրներում, ոչ մի դեպք չկա։ Այդ օրգանների վաճառք հասկացողությունը հիմնականում միֆ է, լինում է դա, ես արդեն դրա մասին ասել եմ, այն տարածքներում երկրագնդի, որտեղ պատերազմային իրավիճակ է, որտեղ իշխանություն չկա, որտեղ կարելի է շատ ստվերային բաներով զբաղվել, ոչ մեկ չի իմանա, բայց դրանք մատների վրա հաշված տեղեր են, Հայաստանը հաստատ դրանց մեջ չի մտնում, մեր բժիշկները պարկեշտ եւ շատ մարդասեր անձնավորություններ, էլ չեմ ասում, որ
պատվաստումներով զբաղվում են բժշկության, բժիշկների ամենաբարձր խավը, այսինքն դա վիրաբույժներ են, որոնք արդեն հասել են իրենց հնարավորություններով այն աստիճանի, որ կարող են կատարել օրգանի փոխպատվաստում։ Սպասել նման բան Հայաստանում ուղղակի պետք չի, այդ ես վերցրեցի հուզական կողմը հարցի։ Հիմա խոսենք օրենքի մասին, գոյություն ունի օրենք, 2002 թվից, որը այս տարիների ընթացքում կատարելագործվել է, օրենքի մեջ պարզ գրված է, ինչ կարելի անել, ինչ չէ, և ուրեմն պարզ է, որ օրենքի մեջ գրված է, որ օրգան վաճառելը հանցագործություն է և դրա համար կպատժվի, կամ ասենք ինչ-որ բաներ անելու հետ կապված նույն խախտումներ անելու համար մարդը բժիշկն էլ ով ուզում է լինել կպատժվի, այնպես որ ես ուղղակի խնդրում եմ, սիրելի բարեկամներ, ուշադիր հետևեք, մենք ձեզ կտանք տեղեկատվություն, Հայաստանը դեռ պատրաստ չի դիակային դոնորության, որովհետև մենք դեռ չունենք օրգան սպասողների ռեյեստրը, դա պետք է լինի անպայման և այդ աշխատանքները գնում են, ընթացքում մենք ձեզ կտեղեկացնենք, ուրենք հասել արդեն, այն օրը, երբ որ արդեն պետք լինի առաջի անգամ գնալ, վերցնել օրգան մահացողից, որը արդեն համարվում է դոնոր ուղեղի մահով մարդուց, կրկին դուք կիմանաք, ամեն ինչ կլինի պարզ, թափանցիկ, հարազատները ամեն ինչի մասին կիմանան, ոչ մի կասկածանք, ոչ մեկի մոտ չի լինելու։ Այնպես որ սիրելի բարեկամներ, սպասեք այդ ամեն ինչին, ընթացքում մենք կունենանք շատ լավ բժշկություն, որի մեջ կմտնի նաև այդպիսի մեթոդ, ինչպիսին է օրգանների փոխպատվաստումը։ Սիրելի բարեկամներ, եթե ինչ-որ բան չհասցրեցիք ընթացքում չմի համար գրելու, այս համարները մենք ձեզ տրամադրում ենք, խնդրում ենք զանգահարեք, շնորհակալություն, ստեսյուն, մի հիվանդացեք։